bagatyun ողջուններ դիվեր եւ երկայներ ինձ արդոնեցեք ցես փոխանցեմ արևմտյան հայաստանի նախագահ պարոն արմնակ աբրահամյանին կառավարական կառույցներու եւ արևմտյան հայաստանի ժողովրդի ցավակցությունները եւ աջակցությունը մեր ժողովուրդները հայ եւ ասորի մենք միշտ եղած ենք եղբայր ժողովուրդ Եղած ենք Փնիկության, ամեն ինչի առաջ Փնիկության եղբայրներ, մշակույթի, քաղաքագրթության եւ վերջը դարձանք Արյունի եւ ողբերգության ցեղասպանության զոհ դառնալու եղբայրներ։ Եվ պիտի ըլլանք մեր իրավունքները վերականգնելու եւ հաղթանակին մեր հայրենիքները վերադարձնելու նաեւ եղբայրներ։ Ձեզ դերեկացնեմ հարկելուն եմ, հարազատներ, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որը ընդունվեցավ 9 մայիս 2016-ին, հստակ կճանաչե եւ կընդունի մեր ասորի եղբայրներու ցեղասպանությունը եւ ազգային իրավունքները եւ կպաշտպանե այդ իրավունքները։ Արևմտյան Հայաստանի համար ասորիները նաեւ բնիկ են Արևմտյան Հայաստանի մեջ։ Եվ մեր սահմանադրությունը ընդունած է ձեր բոլոր ազգային, լեզվական, մշակութային, քաղաքական իրավունքները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերադարձը մոտ է, ասիցես ավելիս փոխանցել, մոտ է, ինչպես ամեն գիշեր գաբարդվի հաջորդ առավոտ արևը գծակի այսօր մեր ժողովուրդներու տարածաշրջանի բոլոր քնիկ ժողովուրդներու առավոտը արդեն արշալույսը մոտ է եւ սա ցանկություն չէ, սա դերեկություններ է, սա իրականության հետ կապ ունեցող հարց է եւ մենք արդեն լծված ենք այդ կարևոր եւ լուրջ աշխատանքին միշտ մեր պետքի մեջ ունենալով մեր երկար ժողովուրդները։ Այս տարի բնիկ ժողովուրդներու հանձնաժողովի մագի մեջ 10-ամյակն է, որտեղ ներկա են Եվրոպական խորհրդի ներկայացուցիչները եւ մագի ներկայացուցիչները։ Մեր պատվիրակությունը պարոն Արմնակ Աբրահամյանի գլխավորությամբ ներկա է 10-14 հունիս եւ իր ելույթների մեջ պաշտպանեց ասորի ժողովրդի իրավունքները ևս։ Ասորիները ներկայացված չեն բնիկ ժողովուրդների հանձնաժողովի մեջ։ Մենք ներկայացնենք ասորի ժողովուրդը առանց լիազորությունը ստանալու ցեսը։ Այսօր ձեր եղբայրները կամ 10 ժամ հետո Շիկագոյի մեջ երբ կանցկացնեն իրենց տարեկան համակումարը, արդեն ձեր ընկերոջ հետ, Ռազմիկ Խոսրոևի հետ մենք պետք եղած միտքերը եւ ծրագրերու նախագծերը քննարկելու ձեր ղեկավարության հետ արդեն ուղարկած ենք եւ եկող օրերուն ամիսներուն մենք միասնաբար շատ աշխատանքներ ունենք տանելու մեր իրավունքները միասնաբար պահպանելու ու ձեզ կվստահեցնեմ պիտի հասնենք մեր հաղթանակին քաղաքագրթություն մշակույթ սպրող բնիկ ժողովուրդները տարածաշրջանի պիտի վերականգնեն իրենց լիարժեք և ամբողջական իրավունքները։ Չեմ ուզեր երկարել, կողջունեմ ձեզ, կցավակցին մեր եղբայր աշորի ժողովուրդին հետ ու ճանապարհը միասին։ Հինամութան, Հավիշուշան, Նդրխաջա, Բայտան, Բայտան,